Ով գիտի կոկոնի ցավի մասին, երբ ծաղկում է։ Կինոաշխարհի ամենազարմանալի տարածքներից է իրանական կինոն։ Արևելքին հատուկ բանաստեղծականությամբ, ազգային տիրույթին հավատարիմ պատկերաշարով, բայց նաև համամարտկային գաղափարների շեշտադրումներով։ Արվեստաբան Դաբաշին ասում է. Իրանական կինոն պատուհան է բացված աշխարհին իր իսկ սեփական այգուց։ Պոետ, նկարիչ, դիզայներ, ռեժիսոր, պրոդյուսեր։ Կյարոստամին բազմաթիվ շնորհներ ուներ։ Ծնվել է Թեհրանում։ Իր խոսքերով արվեստի մարդու առաջին քայլերն արել է նկարչության մեջ։ 18 տարեկանում կերպարվեստի մրցույթում հաղթող է ճանաչվում և ընդունվում է Գեղարվեստի ակադեմիա։ Ուսման վարձը վճարելու համար սկսում է աշխատել գրաֆիկական դիզայնի ոլորտում։ 60-ականներին աշխատանքի է անցնում գովազդային ինդուստրիայում, տարբեր պլակատներ է ձևավորում։ 3-4 տարվա ընթացքում իրանական հեռուստատեսությունում շուրջ 150 գովազդային հոլովակ է նկարում։ 1970-ական թվականներին Աբբաս Քիարոստամին գալիս է կինո։ Կինոինդուստրիայում նույնպես Քիարոստամին շատ բարեբեր է աշխատում։ Այս ռեժիսորը նկարահանել է 40 ֆիլմ, ինչպես լիամետրաժ, կարճամետրաժ գեղարվեստական, այնպես էլ փաստագրական։ Մեծանուն վարպետի կինոարարման հիմնական աշխարհագրական տիրույթը Իրանն է։ Քիարոստամին շատ քիչ ֆիլմ է նկարահանել հայրենիքի սահմաններից դուրս։ Երբ ծառը արմատախիլ է կանում մայր հողից, անպտուղ է դառնում, ասում է ռեժիսորը։ Հայտնի կինոռեժիսոր Մոխսեն Մախլաբաֆն ասում է. Քիարոստամին աշխարհին բացահայտեց իրանական կինոն, և դրանից աշխարհը ավելի փոխվեց, ավելի մեղմ դարձավ, ավելի մարդկային։ Այն հակադրվեց Հոլիվուդին, հոգին հաղթեց մարմնին։ Քիարոստամի ստեղծագործական կինոկենսագրության մեջ առանձնակի նշանակություն են ունեցել 1980-ականները։ Հետհեղափոխական շրջանում են ստեղծվում կինովարպետին համաշխարհային համբավ բերած, որտեղ է տունը ընկերոջ, կյանքը և հետո ոչինչ, և ձիթենու տակ կինոպոեմները։ Որտեղ է տունը ընկերոջ ֆիլմը հեղինակային բանաստեղծական կինո է, ընդգրկում պոետիկ քնարականությամբ, որին ոգեղենություն է հաղորդում պարսիկ մեծանուն բանաստեղծ Սեփերիի հասցե պոեմը։ Կինոնկարը միահյուսված է պոեզիայով, կարծես կառուցված է բանաստեղծական կադրերից։ Քիարոստամին ասում էր. «Պոեզիան նման է հայելու, որի մեջ դու տեսնում ես ինքդ քեզ կյանքի տարբեր փուլերում»։ Սեփերին հեղինակի արքեթիպերոսն է, որի հետ նա քայլում է ողջ ֆիլմի ընթացքում։ Ռեժիսորի կինոաշխարհում բնապատկերը ինքնուրույն կինեմատոգրաֆի կերպար է, և հեղինակը Սեփերիի ձայնով գովերգում է բնությունը, տալիս է նրա հավերժության սահմանումը։ «Աղոթակողմս կարմիր վարդը, աղոթատեղս աղբյուրը, աղոթակնիքս լույսը, դաշտը աղոթագորգս»։ Հանրահայտ կինոռեժիսոր Ժակ Էպշտայնն ասում էր. «Կինոն անիրականի ամենաիրական փոխանցողն է և պոեզիայի ամենահզոր վերարտադրողը»։ Ֆիլմի հերոսները հյուսիսային Իրանի քոքեր գյուղակի մանուկներն են, որոնք մեծերի բարդ բիրտաշխարում ունեն իրենց իրականությունը։ Սա ֆիլմ է դեպի ընկերոջ տուն տանող հավերժական հոգևոր ճանապարհի մասին, որ պիտի անցնի փոքրիկ Ալին։ Ֆիլմը սկսվում է գյուղական դպրոցի մի դասաժամից և ավարտվում մեկ օր անց նույն դասաժամով։ Ալին իր պայուսակում գտնում է ընկերոջ տետրը, հիշում է նրան դպրոցից վտարելու ուսուցչի վերջին զգուշացումը։ Եվ սկսվում է Ալիի ճամփորդությունը դեպի ընկերոջ տուն, ասցեն անհայտ է, այն կոչվում էր ընկերոջ տուն։ «Որտեղ է տունը ընկերոջ»՝ ցայգալուսին հարցրեց հեծյալը։ Երկինքը հապաղեց։ Thank you.
Ճակատագրի բերումով Քյարոստամին նկարահանում է որտեղ է տունը ընկերոջ կինոպոեմի շարունակությունը։ 1990 թվականին Քոքերի ավերի ճաղետից անմիջապես հետո Քյարոստամին մեկնում է որոնելու որտեղ է տունը ընկերոջ կինոպոեմի հրաշքով փրկված Մանուկ հերոսներին՝ Բաբակ Ահմատփուրին և Ահմատ Ահմատփուրին։ Աղետի գոտում Մանուկների որոնումների պատմությունը, ինչպես նաև հարազատներին կորցրած անօթևան երիտասարդ զույգի սիրո, ապրելու տենչանքի մասին պատմող դրամատիկ դրվագները պատմվում են «Կյանքը և հետո ոչինչ» և «Ձիթենու տակ» կինոպատումներում։ Հաջորդը «Քամին մեզ կտանի» կինոպոեմներ։ Լեռների մեջ ծվարած քրդաբնակ գյուղակի անդորը փլուզվում է այն օրը, երբ գյուղը ժամանում ճարտարագետ Բեհզադը, իր երկու օգնականների հետ նկարահանելու մահվան մահճում գտնվող ամենատարեց բնակչի՝ Տիկին Մալեքի հուղարկավորության արարողությունը։ Հիվանդին խնամելու ավանդույթը և հուղարկավորության արարողությունը վերածվել էր ինքնատիպ ժողովրդական ծեսի։ Մինչ բոլորը սպասում են տարեց կնոջ Վախճանին, գլխավոր Բեհզադը իր Մանուկ ուղեկցի Ֆարզադի օգնությամբ հայտնագործում է գյուղակի բազմաշերտ իրականությունը։ Ֆիլմում իրար են հաջորդում կյանքի և մահվան հավերժական ընթացքը խորհրդանշող պատկերները։ Ամենաքնարական դրվագներից մեկը հերոսին կաթ հյուրասիրող երիտասարդ աղջնակի Զեյնաբի ձայնն է, որը նկուղի մթության միջից ավետում է անտեսանելի լույսի խորհուրդը։ Գովտամ շիրը դա փորշուլ է։ Բալ, բալ, բավատ մարը ող խոտ խահատ։ Մեզ դուսայ ող Յուսով եմ, در واقع کارفرمای ایشونه. دستش مادام. پس این چراغ رو بیار بالا ما چهره تو ببینیم. آقا یوسف که ندیدیم، حداقل ببینیم سلیقه‌اش چجوریه. تگاس ایمتون اوفسیرلی. این چراغ بر یه می لوسامود پوغوتی یرچانیک ژخوره تسنلو همش حالا این چراغ بیا لاقل جلو پامونو ببینیم زمین نخوری ایم نپاتاکن مرجل իրապաշտության բոլոր համոզմունքները այլ կերպ ասած նստել իրականի երկու աթոռների վրա եւ երազել միաժամանակ մնալով կենթանի եւ շարժուն ասում է ռեժիսորը 4-5 کلاس فکر نکنم بیشتر کنم روش آخه میدونی شعر گفتن زیادم ربطی به درس خوندن نداره اگه تو هم ذوقش داشته باشی میتونی شعر بگی واسه چقدر شد؟ قابل ندارم خیلی ممنون مرسی با هم عدد رسیده خیر دست شما درد نکنه دست شما درد نکنه خدافز خسته نباشی خوش آمدی چقدر شد ماله؟ ریست مال خدمت شما خبه نداری خیلی ممنون سلامت باشی خدا حافظ باش باش Կյանքի և մահվան աներևույթ պայքարն է նշմարվում նաև վարպետի Բալի համը հայտնի կինո կտավում։
Այս կինոնկարի համար ռեժիսորը արժանանում է կինոյի բարձրագույն մրցանակի, Կաննի ոսկե ճյուղին։ Կինոժյուրին այսպես է արտահայտվում ֆիլմի մասին. Սա ապշեցուցիչ ֆիլմ է։ Ինքնասպանության բացառիկ պատմություն, որից հետո ապրել ես ուզում։ Ճանապարհորդություն արևավար հայրենիքով, որ կարծես ներկացած հոգու մեջ քայլես։ Մի մարդու պատմություն, որ պատմում է իր կործանման մասին վերածնվելով։ Անշուշտ այս ֆիլմը ինքնակենսագրական է։ Քյարոստամին թե այս, թե մյուս ֆիլմերով հյուսում է իր իսկ պատմությունը։ Արևելքի իմաստությամբ հայտնագործում է իրականի ու փոխաբերականի խորհրդանշական շերտերը, ու ամեն մի դիտումից նոր մի աշխարհ ես գտնում։ Թվականին, երբ ռեժիսորը հեռանում է կյանքից, Սկորսեզեն ասում է. Տպավորություն է, թե կինոն անմիջապես որբացավ, ու այլևս դատապարտված է լինելու աստղերի ու նոր աշխարհների մեջ փնտրելու ստեղծագործողին։ Ամեն մի նոր արվեստի ներշնչանքի մեջ գուցե կժպտա վարպետը։ Երբ եկավ, եկավ, երբ կար, կար, երբ գնաց, կար։